Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ ցանկանում եմ երախտագիտությունս հայտնել Ուժեղ Հայաստան խմբակցությանը, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին իմ թեկնածությունը առաջադրելու համար, ինչպես նաև ցանկանում եմ երախտագիտությունս հայտնել Հայաստան խմբակցությանը աջակցության համար։ Եւ այստեղ շատ հստակ է, եւ կարծում եմ մեր հայրենակիցների համար էլ առավել քան հստակ է, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը եւ Հայաստան դաշինքը տարբեր ուժեր են։ Կարծում եմ նաև այդքան շատ ինձ հնչեցված հարցադրումները մեկ քաղաքական թիմում լինելու, այնուհետև այլ քաղաքական թիմում լինելու հենց դրա փաստական տվյալն էր։ Բայց մի հետաքրքիր հանգամանք նշեմ։ Այո, ես տեսնում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության, խմբակցության կազմում կան անձինք, որոնք եւս այլ քաղաքական թիմում ընդգրկված եղել են։ Մի հռետորական հարց հնչեցնեմ. իսկ ձեր նախորդ քաղաքական թիմից ձեր մասին դրական դիրքորոշում կներկայացնեն, թե ոչ։ Օրինակ, որ խոսվում էր այլ քաղաքական թիմի մասին։ Հիմա ես տեսնում եմ, շատերը ներգրավված են եղել Լևոն Տեր-Պետրոսյանի, այսինքն Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի առաջնորդած քաղաքական թիմում։ Արդյոք ձեր մոտ որևէ նվազագույն հարգանքի կարմիր գիծ պահպանելու կարողությունը կա, թե ոչ։ Կարծում եմ հանրությունը դրա պատասխանը գիտի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն հայրենակիցներին, որոնք այս օրերի ընթացքում հետևեցին այս հարց ու պատասխանին եւ հրապարակավ նաև դրվատանքի խոսքեր շռայլեցին իմ հասցեին։ Ես կարծես թե նկատել էի, շատ էր խոսվում զսպվածության եւ իմ, այսպես ասած, պինդ նյարդերի մասին։ Սիրելի հայրենակիցներ, այլ կերպ չի կարող լինել։ Անկախ նրանից, ես կլինեի ազգային ժողովի որպես ինստիտուտի նախագահի տեղակալի թեկնածու, թե որպես պատգամավոր, կարծում եմ հանրային հաշվետվողականությունը պահանջում է զսպվածություն, ինքնատիրապետում եւ պինդ նյարդեր։ Կենսագրությանս մասին շատ խոսվեց։ Եկեք մի պարզ բան ներկայացնեմ։ 2011 թվականի ամռանը սկսվել է իմ աշխատանքային գործունեությունը։ Սկսվել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում որպես մասնագետ։ 2011 թվականից կարելի ասել մի կարմիր թելի պես անցնող վարքականոն ունեմ։ Մարդու իրավունքների համար պայքար եւ միաժամանակ երբեք ու երբեք չհանձնվելու վարքականոն։ Ի դեպ, երբեք ու երբեք չհանձնվելու վարքականոնն էլ ձևավորվել էր դեռ երբ ուսանող էի եւ առաջին անգամ, այսպես ասած, կարդացել էի աշխարհահռչակ Ուինսթոն Չերչիլի հայտնի ելույթը։ Կարծում եմ շատերը գիտեն դրա մասին, ովքեր չգիտեն, մի առիթով կներկայացնեմ։ Ի դեպ, արդյոք երբևէ չեմ ունեցել անհաջողություններ։ Իհարկե ունեցել եմ։ Պարզապես անհաջողություններից ոչ թե վհատվել եմ, ոչ թե ընկճվել եմ, այլ երկու քայլ առաջ եմ արել։ Դրանից արդյոք խուսափել եմ պատասխանատվությունից։ Ոչ, պատասխանատվության զգացումով էլ հիմա կրկին գտնվում եմ ազգային ժողովում։ Գիտեք, խոսվեց, որ ես հնչեցված հարցերին ուղիղ պատասխան չեմ տվել։ Գիտեք, երևի թե մեր հայրենակիցները դրա գնահատականը կտան։ Եղել են հարցեր, որոնց վերաբերյալ տվել եմ իմ պատկերացրած պատասխանը։ Եղել են հարցեր, որոնց վերաբերյալ տվել եմ ուղիղ պատասխաններ։ Ես կարծես թե նաև նկատել էի, որ շատ էին կրկնվող հարցերը։ Ներողություն եմ խնդրում, բայց կային նաև պրիմիտիվ բնույթի հարցեր։ Կային նաև եւ-եւը, այսինքն եւ կրկնվող, եւ պրիմիտիվ։ Հիմա դրանց վերաբերյալ իմ պատասխանները ինչպիսինն էին, կրկին, թող մեր հայրենակիցները հետագայում գնահատեն։ Այսպես կոչված որոշ բացասական նեգատիվ ելույթների վերաբերյալ։ Կարող եմ արդյոք դրանց հատ-հատ, կետ առ կետ պատասխան տալ։ Իհարկե կարող եմ։ Կարծես թե խոսքի տեսանկյունից կար կոնսենսուս, որ խոսքը վատ չի ստացվում մոտս։ Անելու եմ դա, թե ոչ, չեմ անելու։ Ինչի համար։ Որովհետև ունեմ համոզմունք, որ ատելությանը ատելությամբ չես հաղթի։ Վիրավորանքին վիրավորանքով չես հաղթի։ Մենք պետք է ձևավորենք նոր մշակույթ։ Այնպիսի մշակույթ, որին արժանի են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Այնպիսի մշակույթ, որին իսկապես մեր հայրենակիցները ունեն լեգիտիմ իրավունք ակնկալելու։ Արդյոք դա տեսնում ենք վերջին օրերին։ Այդքան էլ այդ կարծիքը չունեմ։ Ընդհանրապես մեր մոտեցումը ոչ ատելության մասին է, ոչ էլ պառակտման մասին է, այլ իսկապես բոլորիս կողմից երազած, բոլորիս կողմից սպասված ուժեղ Հայաստանի մասին է։ Ընդհանրապես, ես կարծում եմ, որ եթե մեզանից յուրաքանչյուրը մի պահ փորձի անել հետևյալ վարժությունը, երբ խոսում է մեր Հայաստանի մասին, ինչ որ մի անծանոթի հետ, որոնք են այն մի քանի բնութագրիչները, որոնք գալիս են։ Երևի թե առաջինը Աստծո կողմից պարգև, երկրորդը ֆանտաստիկ հայրենիք, երրորդը, որը ամենակարևորն է, դա մարդիկ են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, իրենց հոգատարությամբ, իրենց աշխատասիրությամբ, իրենց բարությամբ։ Ընդհանրապես, եթե դուք մեկ պահ ցանկացած մարդ, այստեղ դահլիճում գտնվող իշխանական ներկայացուցիչներից մինչև մեզ հետևող հայրենակիցները, հայ մարդուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ամենալավ բնութագրող գիծը, մեկը դա բարությունն է, երկրորդը աշխատասիրությունը։ Հետևաբար ատելություն ու պառակտում պետք է չլինի մեր հայրենիքում։ Իսկ պատմությունը ցույց է տվել, որ երբ մենք լինում ենք պառակտված, մենք ունենում ենք անհաջողություններ, մենք ունենում ենք դժբախտություններ։ Հետևաբար մենք նշված օրակարգը չենք սնուցելու, այլ մենք առաջ ենք քաշելու մեր քաղաքական օրակարգը, որի խարիսխը եւ առաջնային ելակետը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու հոգսերի սպասարկումը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքի որակի փոփոխությունը եւ դրան միտված քաղաքական օրակարգ, օրենսդրական փոփոխություններ եւ կոնկրետ ծրագրեր։ Տեղին է երևի թե եւս մեկ անգամ հիշատակել այն խոսքը, որը ներկայացրել էր ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը, որ մենք չպետք է միայն խոսենք ժողովրդավարական արժեքների մասին, մենք պետք է ապրենք դրանցով։ Այո, քաղաքացիական պայմանագրի կողմից շատ է խոսվում ժողովրդավարության մասին, բայց զուտ խոսվում է։ Իրական կյանքը դրա մասին չէ։ Այսքան քաղաքական բանտարկյալների առկայությունը, այսքան կալանքների ռեկորդային թվերը հակառակի մասին են խոսում։ Ընտրական գործընթացում խախտումները հակառակի մասին են խոսում։ Ինչ վերաբերում է Ազգային ժողովի նախագահի տեղակալի կողմից, Ազգային ժողովի նախագահի կողմից հանձնարարությունների վերաբերյալ, այն վերաբերում է Ազգային ժողովի նիստերին, այն վերաբերում է նիստերի բնականոն ընթացքին, ինքս իմ առաջնային ելույթում դրա մասին խոսել եմ։ Իսկ որպես Ազգային ժողովի պատգամավոր, որպես Ազգային ժողովի նախագահի տեղակալ այդ կարգավիճակում, բնականաբար հանձնարարություններ չեն տրվում, իսկ միակ օրակարգը հանձնարարության տեսանկյունից, որը պատկերացնում եմ, դա Ուժեղ Հայաստան խմբակցության որոշումներն են։ Գիտեք, շատ կարճ ուզում եմ նաև ասել, արդյոք ինձ վստահել են մեր հայրենակիցներից ապահովված մարդիկ, կամ ինչպես դուք եք ասում, հարուստ հայրենակիցներ։ Այո, վստահել եմ։ Հիմա դա լավ է, թե վատ։ Եթե ներողություն եմ խնդրում, 30 վայրկյան ավել ներկայացնեմ։ Եթե փաստաբանը լավն է, պետք է լավ վարձատրվի։ Եթե վատն է, պետք է չվարձատրվի։ Հիմա մի հատ էս ռեբուսը երևի թե խնդրեմ դուք էլ պատկերացնեք։ Այո, Հայաստանի Հանրապետությունը հիմա ունի լրջագույն մարտահրավերներ, սկսած Հայաստանի Հանրապետությունում օկուպացիայի մինչև սոցիալ-տնտեսական խնդիրների։ Հետևաբար դրանք են առաջնայինը եւ դրա ուղղությամբ լուծումներն են առաջնայինը։ Ամփոփելով խոսքս, մեկ պարբերություն եմ ուզում մեջ բերել։ Դեռևս 18-րդ դարում կազմված Շահամիրյանների որոգայթ փառած իրավական ֆունդամենտալ փաստաթղթից։ Որքան ավելի բարություն է մեզ հարկավոր, որ մեր կյանքը զսպենք օրենքով ու ազատությամբ, որպեսզի արժանի դառնանք Տիրոջ պաշտամունքին։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, Աստված պահապան մեր հրաշք հայոց աշխարհին։